Հաշիվը կտաք։ Դուզդ կամանչարում ենք, ինչ արժի ռեստորանյայի ճաշակով հաց ուտելը։ Պատվիրել ենք հաց, չգիտեմ ինչի համար։ Մենակ հացն էլ է համով, հացով ուտելու ենք ծիծակը։ Կարծում եմ առնվազն 2 հոգանոց սեղան է։ Իրենք էլ կձգեն։ Ցիտրուսային թեյ, ցոնած սունկ։ Սունկի տոտիկները կտրտված են գլխի մեջ պանրով, շատ հյութեղա ու համով։ Թաբուլե, թեթև, թարմանալու։ Սառել է մի քիչ, բայց ոչինչ։ Երկու միս փիդե։ Ես իրան շատ եմ սիրում, իր սոուսով։ Ինչ կայֆ է դուսը։ Այ Գառնի երախը շատ համով է, բայց այս տարբերակով ես չեմ փորձի իրան։ Հիշեցիք, չէ՞, գառնի երախ կար։ Ու իհարկե տապակա արմավիր։ Ինչ արեգ առանց տապակա արմավիրի։ Հավի միսը, լոլիկը ու սոխառածը։ Համով է։ Բայց դու լրիվ ճիշտ ես։ 3 հոգու համար է լիարժեք։ Չտանջեմ ձեզ, հաշիվը ուզեմ, հաշիվը կտաք։ Էսի։ Դուզդ 14850 դրամ։ Էլ ինչա պետք երջանկության համար։ Ցուրտ եղանակ, թեյ ու կամանչայի համովությունը։ Համեցեք։